Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Բարև ձեզ։ Այսօր մեր ծրագրում կարող եք դիտել։ 2014 թվականին Երևան քաղաքում արձանագրվել է 7875 հանցագործության դեպք, որը 981 դեպքով պակաս է նախորդ տարվանից։ Դուրը բացած տան տիրոջ հետ կռիվ սկսվեց։ Քիչ անց Բաքում շտապօգնության մեքենայի շչակի ձայն լսվեց։ Զնգաց ոստիկանության Մաշտոցի բաժնի հերթապահ Մասի հեռախոսը։ Աբելյան փողոցի շենքերից մեկում դանակահարություն է եղել։ Ինչն է ոմանց դրդում ձեռքն առնել սառը զենքն ու վնասել դիմացինին, որոնք են անկանոն ու ագրեսիվ վարքի պատճառները։ Այս հարցերի պատասխանները թաքնված են մարդկային հոգեբանության մեջ։ Խնդիրը ոչ միայն իրավախախտում, հանցանք կատարած մուրացիկ և թափառաշրջիկ երեխաներին հայտնաբերելն ու նրանց հետ արվող պրոֆիլակտիկ միջոցառումներն են, այլև յուրաքանչյուր երեխայի իրավունքների պաշտպանությունը։ Հունվարի 21-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչությունում անցկացվեց օպերատիվ խորհրդակցություն, որը վարում էր վարչության պետ, ոստիկանության գնդապետ Աշոտ Կարապետյանը։ Օրակարգում վարչության և ենթակա ստորաբաժանումների ծառայողների կողմից 2014 թվականին կատարված աշխատանքների արդյունքների ամփոփումներ, որի զեկուցմամբ հանդես եկավ վարչության շտաբի պետ, ոստիկանության փոխգնդապետ Անդրանիկ Իսկանդարյանը։ Նշվեց, որ ոստիկանության Երևան քաղաքի վարչության անձնակազմը հաշվետու ժամանակաշրջանում աշխատել է ծանրաբեռնված, միևնույն ժամանակ լիովին վերահսկվել է օպերատիվ իրավիճակը, պահպանելով հասարակական կարգ ու կանոն մայրաքաղաքում։ Հանցագործությունների քանակի նվազման միտումը պահպանվել է ողջ տարվա ընթացքում։ Երևան քաղաքում արձանագրվել է 7875 հանցագործության դեպք, որը 981 դեպքով պակաս է նախորդ տարվանից։ Նվազել են ծանր հանցագործության դեպքերը 8-ով, սակայն առանձնապես ծանր հանցագործության դեպքերն աճել են 11-ով։ Սեփականության դեմ ուղղված հանցագործությունները նվազել են 214-ով։ Արձանագրվել է անձնական ունեցվածքի գողությունների նվազում 383 դեպքով։ Անձի դեմ ուղղված հանցագործությունները նվազել են 186-ով, 102 դեպքով նվազել են մարմնական վնասվածքները։ Ծանր մարմնական վնասվածքներն աճել են 22-ով։ Արձանագրվել է 4 դեպքով մարդկանց տրաֆիկինգի և 5 դեպքով սեռական անձեռնամխելիության դեմ ուղղված հանցագործությունների նվազում։ Հասարակական կարգի պահպանման և հասարակական անվտանգության ապահովման դեմ ուղված հանցագործությունները նվազել են 324 դեպքով, այդ թվում ճանապարհատրանսպորտային պատահարները 207-ով, իսկ մահվան ելքով ճանապարհատրանսպորտային պատահարները աճել են 13 դեպքով։ Թմրամիջոցներ պահելու, օգտագործելու և իրացնելու համար քրեական պատասխանատվության է ենթարկվել 150 անձ, որից 62-ը ազատազրկվել է, իսկ 137-ը ենթարկվել վարչական պատասխանատվության։ Արգրավել կամ կամավոր հանձնվել է բնակչության մոտ ապօրինաբար պահվող 154 միավոր հրազեն, ձերբակալվել է 34 հանցավոր խումբ 77 անձով, որոնց կողմից կատարվել են 153 հանցագործություններ։ 2014 թվականի ընթացքում նախկինում չբացահայտված և կասեցված դեպքերից բացահայտվել է 631-ը, նախորդ տարվա 508-ի դիմաց։ Ընդ որում բացահայտված 631 դեպքերից 193-ը եղել են կասեցված, հանցագործություն կատարած անձի անհայտ լինելու պատճառով։ Հետախուզման մեջ գտնվող 5788 հանձանցից հայտնաբերվել է 754-ը, հայտնաբերվել է նաև այլ երկրների կողմից հետախուզվող 22 անձ։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության վետերանները փոխհամագործակցելով տարածքային բաժինների հետ որոշակի աշխատանքներ են կատարել հանցագործությունների կանխման, նախականխման և բացահայտման ուղղությամբ։ Նրանց ուժերով բացահայտվել է հանցագործության 16 դեպք։ Ծառայողական պարտականությունները բարեխիղճ կատարելու համար Կայազորի 1236 աշխատակիցներ խրախուսվել են, իսկ պարտականությունների կատարման մեջ թերանալու և տարբեր խախտումներ թույլ տալու համար կարգապահական դույժեր են ստացել 294-ը։ Ամփոփելով խորհրդակցության արդյունքները, ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետը 2014 թվականի ընթացքում կատարված աշխատանքները ընդհանուր առմամբ գնահատելով դրական, տվեց համապատասխան ցուցումներ և հանձնարարեց շարունակել հետևողական աշխատանքը հանցավորության դեմ պայքարն առավել արդյունավետ կազմակերպելու, բացահայտման աշխատանքների ցուցանիշը բարձրացնելու և անձնակազմի կատարողական ու ծառայողական կարգապահությունն ամրապնդելու ուղղությամբ։ Այսօր տեղի ունեցավ ոստիկանության կոլեգիայի նիստը, որի ընթացքում ամփոփվեցին ոստիկանության ծառայությունների և տարածքային մարմինների 2014 թվականի օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքները։ Կոլեգիայի նիստին կանդրադառնանք մեր առաջիկա թողարկմանը։ Շարունակում ենք թողարկումը։ Մայրաքաղաքի Մաշտոցի տարածքում կատարվածը հերթականներ այն անհեթեթ պատմություններից, որ տրամաբանության մեջ չեն տեղավորվում։
Իհարկե քննությունը կտա բոլոր հարցերի պատասխանը, բայց լինում է եւ այսպես, երբ փորձանքն ընկնում է մարդու հետևից։ Հունվարի 19-ին կեսգիշերին մոտ Երևանի Աբելյան փողոցի շենքերից մեկում երկու հարբած երիտասարդ դռնե դուրն ընկած ինչ որ մեկին էին փնտրում։ Երրորդ հարկում էլ մի դուր թակեցին ու դժվար է ասել գտան նրան, ում փնտրում էին թե ոչ, բայց դուրը բացած տանտիրոջ հետ կռիվ սկսվեց։ Քիչ անց Բաքում շտաբօգնության մեքենայի շչակի ձայն լսվեց։ Զրնգաց ոստիկանության մաշտոցի բաժնի հերթապան մասի հեռախոսը, Աբելյան փողոցի շենքերից մեկում դանակահարություն է եղել։ Ռոպեներանց օպերատիվ խումբը նշված հասցեում էր, ազանգողը չէր մանրամասնել, մարմնական վնասվածք ստացողները երկուսն էին, որոնցից մեկին իրավապահները շենքի մուտքերից մեկում մահացած գտան, մյուսին միայն ձախ ձեռքն էր վնասված, կարելի էր կարծել, թե իրար հետ են վիճել, սակայն ձեռքը վնասած երիտասարդը մահացածի Վաշինջարյան փողոցի բնակիչ Վազգեն Դալաքյանի ընկերն էր, կռվի մասնակիցն ու ականատեսը, բայց ոչ դանակահարողը։ Նա այդ օրը Կապանից Վազգենեն տուն հյուր էր եկել, ճաշել էին, օղի խմել, հետո Վազգենն առաջարկել էր. Արի դուրս գանք մի քիչ հայաթու մաքրոտ, մանգալու, հենց ման էին գալիս, մեկ էլ ասեց, սրանից մի քանի վերև շենք, դե աղջիկ կա, բարձրացանք, այդ պաձեզդի, երրորդ հարկում էր, թակեցինք, մի հատ տղա ասեց, ով ա, ասեցինք, բացի, բացես, կիսա բաց. Ասեցի կներես, եսի որ բնակարաննա, ասեց 33 նա, ասեցիք բա 32 սուորնա, ասեց չգիտեմ, եթե նորիս թակինք է տահեն, ասեց ովա, ասեց բացեց, բա ինչ ես ուզում կեզի չասի, որ չգիտեմ, Վազգեն ասեց բան է էլի հարցունում, ասեց սպասի շորերս հակնեմ գամ, գնաց, բա շորեր չակավ արդեն, եկավ, Վազգենի վրա բան էր անում, սենց իրար բարձ խոսում են, Վազգեն ասեց ինչ ես մունած գալի, բան եմ էլի քեզ ասում, բա ում հետ ես արա ու այդ պահը խփոցի գնաց, ես Վազգենից հետևեի, այդ պահին ես տեսա Վազգենի դեմքից արյունապզում, ինք էլ դանոկով սկսեց խփելը, տենց էլ Վազգենը պաշտպանում էր, սենց քաշքշում էին, ես վազեցի Վազգենին քաշեցի, իջացրի, ինք բաց թողեցի, իրա ձեռից բռնեցի ու բարձրացրեցի, ասի, «Այս ինչ ես անում, այս ինչ ես անում, այ ախպե»։ Ու իրենց տանից կնոջ ձենը լսեցի, «Վայ, ծպծվեք էր գալիս»։ Գորգորում էին։ Արյան հետքերը տանում էին դեպի այն բնակարանը, որի մուտքի դռան առաջ տեղի էր ունեցել դեպքը։ Երրորդ հարկի հարթակում, կրծքավանդակի, թիկունքի եւ դեմքի շրջանում դանակի հարվածներ ստանալով, Վազգեն Դալաքյանը ընկերոջ օգնությամբ առաջին հարկեր իջել։ Աղմուկ աղաղակի վրա տնից դուրս եկած բնակիչները շտապօգնություն էին զանգահարել, բայց արդեն ուշ էր։ Դեպքի վարի զնուցությամբ եւ մահացածի ընկերոջ հետ ունեցած զրույցից պարզ դարձավ, որ նշված հանցագործությունը կատարել է նույն շենքի բնակիչ Գագիկ Աբրահամյանը, որը դեպքից անմիջապես հետո դիմել էր փախուստի։ Հարազատները տարված բացատրական աշխատանքների շնորհիվ հունվարի 19-ի ժամը 18:35-ի սահմաններում Գագիկ Աբրահամյանը մեղայականով ներկայացավ Աջափնեկ և Դավթաշեն վարչական շրջանների քննչական բաժին և տվեց ինքնախոստովանական ցուցմունք։ Փաստի արդիվ քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով սպանություն հարուցվել է քրեական գործ, դեպքի հանգամանքները պարզվում են։ 2013 թվականի նոյեմբերին ստեղծված միջգերատեսչական խմբի նպատակը մուրացիկ և թափառաշրջիկ անչափահասների հայտնաբերման, նրանց հետ կապված խնդիրների լուծման ուղղությամբ համագործակցված աշխատանքի կազմակերպումն էր։ Հունվարի 20-ին տեղի ունեցավ միջգերատեսչական աշխատանքային խմբի հերթական նիստը։ Նիստում քննարկվեցին մուրացկանությամբ և թափառաշրջիկությամբ զբաղվելու համար ոստիկանության անչափահասների գործերով ծառայություններում հաշվառված երեխաների հետ 2014 թվականի ընթացքում տարված աշխատանքները։ Միջգերատեսչական աշխատանքային խմբի անդամները ոստիկանության անչափահասների գործերով ծառայության, կրթության և գիտության, աշխատանքի և սոցիալական հարցերի, առողջապահության նախարարությունների, Երևանի քաղաքապետարանի, Հանրապետության մարզերի համապատասխան ծառայությունների ներկայացուցիչները ներկայացրին կատարած աշխատանքի արդյունքները
ընդունելներն ու հետագա անելիքները։ Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության 3-րդ վարչության պետ Նելի Դուրյանը վիճակագրական տվյալներ ներկայացրեց 2014 թվականի ընթացքում անչափահասների կատարած հանցագործությունների, մուրացիկ և թափառաշրջիկ երեխաների ու նրանց ընտանիքների հետ տարված աշխատանքների, անչափահասների հետ տարվող կանխարգելիչ միջոցառումների վերաբերյալ, նշելով, որ ոստիկանության խնդիրը ոչ միայն իրավախախտում հանցանք կատարած մուրացիկ և թափառաշրջիկ երեխաներին հայտնաբերելն ու նրանց հետ տարվող պրոֆիլակտիկ միջոցառումներն են, այլև յուրաքանչյուր երեխայի իրավունքների պաշտպանությունը։ Անչափահասների հետ աշխատանքը ոստիկանության որդեգրած քաղաքականության առանցքային ուղղություններից է։ Ամեն օր օպերատիվ ամփոփագրերում հայտնվում են մարմնական վնասվածք հասցնելու դեպքեր, երբեմն նախապատմությամբ, ավելի հաճախ առանց նախապատմության։ Դրանցից ամեն մեկը քննելիս պարզ երևում է, որ գերակշիռ մասը կարելի էր կանխել մի փոքրիկ հանդուրժողականությամբ, մի քանի պարզ բառով, բայց չնայած ամենանգամյա զգուշացում հորդորներին մարմնական վնասվածք հասցնելու դեպքերը էականորեն չեն նվազում։ Մեր թեմատիկ էջը։ Եթերում մենք պարբերաբար խոսում ենք բռնությունների և դրա հետևանքների մասին և փորձում ենք ամեն կերպ կանխարգելել դրանք, սակայն միևնույն է, վիճակագրությունն իրենն է ասում։ Պատճառները տարբեր են, առարկաները, որոնցով մարմնական վնասվածքներ են հասցվում, նույնպես։ Բժշկական կենտրոնների ցնցողահազանգերը հաճախ տագնապալի են։ Մարմնական տարաբնույթ վնասվածքներով հիվանդանոց տեղափոխվածներին առաջին հերթին հետազոտում են վիրաբույժները։ Որոշ դեպքերում ստացված վնասվածքների պատճառով հիվանդանոց տեղափոխվածի կյանքը հնարավոր չի լինում փրկել։ Երբեմն սառը զենքով հասցված հարվածն ավելի բարդ ու ծանր է լինում, քան եթե տուժածը ստացած լիներ հրազենային վնասվածք։ Բժշկության մեջ մարմնական վնասվածքի աստիճանները 3-ն են՝ թեթև, միջին և ծանր։ Նույն դինամիկայով աճում է նաև քրեական պատասխանատվությունը։ Ինչն է ոմանց դրդում ձեռքն առնել սառը զենքն ու վնասել դիմացինին, որոնք են անկանոն ու ագրեսիվ վարքի պատճառները, այս հարցերի պատասխանները թաքնված են մարդկային հոգեբանության մեջ։ Ըստ որոշ մասնագետների, ագրեսիան ուժեղ ակտիվությունն է, ինքնահաստատման ձգտումը։ Մասնագետներն այն բնորոշում են որպես թշնամության վառ դրսևորում, գործողություններ, որոնք առաջացնում են կենդանի կամ անկենդան օբյեկտների քայքայում կամ ոչնչացում։ Ինքը էլ դանակով սկսեց խփելը։ Այդպես միջլավիցելով արդեն որ զգացի, որ արում եմ ասում, իրար քաշ քշրեցին դանակը ձերսեր եղա, ինքը որ քաշեցին, ստանակը մտել է կողքը։ Սեհել եմ փախնեմ, չկարեցա, միա դե դեմքից խփեց, ու հանես սակեց։ Բտեսավ ազգինի դեմքից արյունապզում։ Բժշկությունն այս դեպքում իր անելիքներն ունի, ոստիկանությունը իր։ Ինչպես մարմնական վնասվածք պատճառելու, այնպես էլ այլ հանցատեսակների ոլորտում ոստիկանությունն իրականացնում է նախականխման, կանխման և բացահայտման գործողություններ։ Այդ աշխատանքներում ներգրավված են ոստիկանության տարբեր ստորաբաժանումներ, սակայն ոլորտում առանցքային նշանակություն ունեն համայնքային ոստիկանները, որոնք համակարգի այն մասի ներկայացուցիչներն են, որ օր ու գիշեր առնչվում են իրենց վստահված տարածքների բնակիչների հետ։ Նրանցից լավ ոչ ոք տեղյակ չէ, թե որոնք են մարմնական վնասվածքներ հասցնելու հիմնական պատճառները։ Բազմաթիվ հանցագործություններ են կանխվել քաղաքացի ոստիկան վստահելի փողգործակցության արդյունքում։ Հարևանի բնակարանի ցնչող հայհոյանքների ու Բաքում հավաքվածների ագրեսիվ վարքի մասին տեղեկությունների հետևից շտապող ոստիկանը վերջին պահին բռնել է անդառնալիին գնացող քաղաքացու ձեռքը, փրկել մեկի կյանքն ու շտկել մյուսի ճակատագիրը։ Իր տարածքի բնակիչներին 5 մատի պես ճանաչող ոստիկանը օպերատիվ իրավիճակը հսկում են 24 ժամ։ Ընտանեկենցաղային ոլորտում մարմնական վնասվածքների առաջացումը կանխարգելելու նպատակով տարվում են անհատական աշխատանքներ, այսինքն կան ընտանիքներ եւ հարևաններ շարունակական բնույթ են կնում ոնց մոտ
իրավախախտումների կատարում, այո, ընտանեկենցաղային ոլորտում նշված անձինք ընտանիքները հաշվառվում են ոստիկանության տարածքային ստորաբաժանման համայնքային ոստիկանության համապատասխան բաժանմունքում, համապատասխան ծառայողների կողմից եւ իրականացվում են պարբերաբար աշխատանքներ իրականացում, թե իրավական, բացատրական, բազմաբնույթ աշխատանքներ։ Շատ դեպքեր են լինում, երբ ոստիկանության տարածքային ստորաբաժանում բերված քաղաքացիները, ինչպես նաեւ ներկայացված անձինք, դժողները ընդունում են փաստը, արձանագրվում է, չեն հրաժարվում, չեն հերքում, երբ հասնում է այն փուլը, երբ պետք է հարց տվի, թե ինչ պատճառով տեղի ունեցավ վիճաբանությունը, որի արդյունքում առաջացավ մարմնական վնասվածքը, մոտավորապես 50% դեպքերում և տուժողները, և վնասված պատճառողները անցագործություն կատարած անձինք չեն կարողանում հստակ պատճառը մտաբերել, վերհիշել, իսկ եթե վերհիշում են, զարմանում են։ Քանի որ ագրեսիան կարող է լինել ինչպես կանխամտածված, այնպես էլ ոչ դիտավորյալ, ոստիկանները բացատրական աշխատանքներ են իրականացնում յուրաքանչյուր բնակչի հետ։ Բնակիչների մեջ կան առանձնապես աչքի ընկնողներ, որոնք գտնվում են իրավապահների ուշադրության կենտրոնում։ Հաճախ որոշ հանցագործությունների քննության ընթացքում առաջին հերթին հենց վերոհիշյալներն են հայտնվում ոստիկանների տեզադաշտում, ինչը նաև զգոն է պահում նրանց ու սթափեցնում, ստիպելով յուրաքանչյուր քայլից առաջ ևս մեկ անգամ ծանրութ հետևանել ամեն բան։ Չնայած ոստիկանների ահռելի աշխատանքին 2014 թվականի 12 ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետության տարածքում արձանագրվել է ծանր մարմնական վնասվածք հասցնելու 216 դեպք, որոնցից 6-ը հրազենի կիրառմամբ, 127-ը ջարդող, կտրող և ծակող առարկաների միջոցով։ Նույն ժամանակահատվածում արձանագրվել է նաև միջին ծանրության մարմնական վնասվածք հասցնելու 254 դեպք, որոնցից 213-ը տարաբնույթ առարկաների կիրառմամբ, օրինակ մոխրամաններով, աթոռներով, հողագործական պարագաներով։ Մի քանի անգամ ավելի են մանր մարմնական վնասվածքների դեպքերը, դրանք հատում են 840-ի սահմանը։ Որոշ քաղաքացիներ տարապում են սին պատվախնդրության սինդրոմով։ Երեկոյան տնից դուրս գալիս, օրինակ, միջին կամ փոքր չափսերի դանակը դնում են գրպանն ու նոր գնում զբոսնելու։ Զբոսանքը ժամանակի ընթացքում վերածվում է որսի։ Մեկը թարս նայեց, մյուսը բարձր խոսեց իր հետ, երրորդն առ հասարակ իր փայի օդն է շնչում, չորրորդը աչք դրեց իր աչք դրած աղջկա վրա ու դատարկ խոսակցությունն արդեն պատրաստ է։ Երակներում արյունը երում է, ձեռքերը քոր են գալիս և գործը հասնում է ոստիկանություն ու հիվանդանոց։ Ծայրահեղ ելքից խուսափելու համար պարեկապահակետային ծառայության գնդի ոստիկանները մի շարք այլ ստորաբաժանումների հետ համատեղ 24-ժամյա ծառայություն են իրականացնում մայրաքաղաքի տարբեր զվարճանքի կենտրոնների շրջակայքում, որպես կանոն որոշ քաղաքացիների ագրեսիվ վարքն ակտիվանում է մասնավորապես ալկոհոլ ընդունելուց հետո։ Նման քաղաքացիներին սթափության կոչելու համար ոստիկանները շրջում են քաղաքում և հարկ եղած դեպքում օրինազանցին տեղափոխում բաժին, հակառակ պարագայում գուցե հնարավոր չլինի վերահսկել այդ քաղաքացու հետագա գործողությունները։ Ցանկացած կոնֆլիկտ հնարավոր է հարթել մարդկային շփման միջոցով և բնավ պարտադիր չէ մարդուն վնասել կամ կյանքից զրկել սեփական այսպես կոչված ճիշտն ապացուցելու համար։ Ամեն դեպքում օրենքն անհանդուրժող է նման վարքագից ցուցաբերողների նկատմամբ։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Ցտեսություն, միշտ նոր հանդիպում։